Գիշերվա ձյունից հետո ճանապարհների վիճակի մասին Սևան-Երևան ավտոճանապարհի մերկասառույցի պատճառով ավտոմեքենաներ են արգելափակվել, ճանապարհի տարբեր հատվածներում երթևեկությունը կաթվածահար է եղել։ Ուժեղ բքի պատճառով դժվար անցանելի է նաև Մաստարա-Լանջի-Գյումրի ավտոճանապարհը։ Հանրապետության գրեթե բոլոր շրջաններում, նաև Մեղրիի լեռնանցքում ձյուն է տեղում։ Բքի պատճառով Մեղրիի և Սպիտակի լեռնանցքները դժվար անցանելի են կցորդով մեքենաների համար։